Երեք քաղաքային միջազգային դատարանում արդարադատության Ադրբեջանի ներկայացուցիչը ասաց, որ իրենք շատ մեծ ինտեգրացիոն ծրագիր են իրականացնում, թվարկես թե ինչ պայմաններ են ստեղծում եւ այլն։ Հայկական կողմը, հատկապես դուք նշեցիք, թե ով արդեն ինչպես է դասավորվել, տուն գտել, հարմարվել, ձեր տրամադրություն, դուք նկատել եք այստեղ արդեն Հայաստանում տուն տեղ գտած Ղարաբաղցիների, Արցախցիների շրջանում տրամադրություններ վերադարձի։ Գիտեք, մեր հայրենակիցները բավական ծանր հոգեբանական, ֆիզիկական վիճակում են եւ կարծում եմ ինչ որ ժամանակ է պետք, որպեսզի նրանք էլ իրենց հեռանկարային որոշումները կայացնեն։ Մեկ բան ակնհայտ է, որ մենք նախ չենք ցանկանում մեր հայրենակիցները Հայաստանից դուրս գան, այսինքն արտագաղթ տեղի ունենա, եւ մինչեւ այս պահը փորձել ենք ամեն ինչ արել, եւ կառավարությունը, բոլոր գործընկերները տրամադրված են ամեն ինչ անենք, որ այստեղ հարմար պայմաններ գտնեն, մնան աշխատեն Հայաստանում, եթե այդպեսին է որոշումը։ Եթե կորոշեն վերադառնան, դա բարդ որոշում է, որի մասին ես չեմ կարող որոշանալ։ Պարոն Սամոսյան, եւ Ալիևը խոսում է Հայաստանից 8 գյուղի ազատագրման մասին, որոնք իբր անկլավ են։ Նման բան կա Հայաստանի տարածքում, մասնավորապես Տավուշի մարզում, Ադրբեջան այդքան անկլավում։ Ժողովրդան, ինչքան այդ հարցը բարձր է թվում, այնքան էլ պարզ է մի պարզ պատճառով։ Կան քարտեզներ, կան այդ քարտեզների համար իրավական հիմքեր, այսինքն ամեն քարտեզ չի, որ դա քարտեզ է, որովհետև դասագրքերի համար քարտեզն ուրիշ բան է, պետական սահմանների համար քարտեզն ուրիշ բան է իրավական հիմքերով եւ այլն։ Որևէ տարածք կամ անկլավ կամ այլ կոչվող տարածք նույնպես պետք է որոշակի իրավական հիմք ունենա։ Դրա մասին մեր տարբեր գործընկերներ խոսել են, ովքեր ավելի տեղյակ են բանակցային process-երից եւ այլն, ես գիտեք այդքան տեղյակ չեմ։ Ենթադրյալ երկու երկրները ճանաչելով իրար տարածքային ամբողջականություն, դրանից հետո պետք է տեղ ունենա դեմարկացիա, դելիմիտացիա երևույթ, որի արդյունքում սահմանները կհստակեցվեն բոլոր առումներով։ Բայց նույն 74-ին թվականներով երեք անկլավ այն չի, թի մասին է հիմա խոսքնում, դուք էլ տարածքային կառավարման նախարար եք, համակարգում եք այդ ամբողջը։ Դրա համար էլ ասում եմ, ոչ թե պետքա բարերին, մտքերին նայել, այլ իրավական փաստաթղթերին։ Եվ ես ձեզ խնդրում եմ, որպես հայաստանցիներ եւ լրագրողներ, անընդհատ անկլավներից խոսելով մեր արձավաշենը երբեք մի մոռացեք, որը իր չափերով, իրավական կարգավորումներով ամեն ինչ իմնա եւ մեծ է եւ իրավական հիմք ունի, այնպես որ խնդրում եմ, երբ որ այդ թեմայից խոսենք, անպայման դա էլ հիշեք։ Բայց հասարակական նշանակության մասին դեռ խոսք կար, երբ ասում են կարծվածներ նկատի եւ հետո համադրությամբ ասում ենք Տիգրանաշեն, այնտեղ ռազմավարական նշանակության ճանապարհներ կան, կապեր կան։ Այդ բոլոր հարցերը, երբ որ դեմարկացիա, դելիմիտացիա լինի, այդ շրջանակներում կլուծվի։